քննարկումը պարոն Սիմոնյանի եւ հանձնաժողովի նախաձեռնությամբ չեք կազմակերպել։ Այդ քննարկումը կազմակերպվել է, որովհետեւ անհետ կորած զինծառայողների ծնողները այնքան ժամանակ ձեր ընդունելությանը չեն առա, դու какой-нибудь դառել ես, այն ինչ գլուխ ասիր, Պետրոս, որ պիտի լվացվեր, չի լվացվում։ Какой-нибудь Անդոյի հետ չեն կարում հանդիպեն անհետ կորածների ծնողները, որ ստիպված Բաղրամյան պողոտան փակվե, որպեսզի ուշադրություն հրավիրեն, եւ այդ հանդիպում եղել է միայն նրանց նախաձեռնությամբ ու պահանջով, այն էլ վախենում էիք անհետ կորած զինծառայողների ծնողների հետ առերեսվելու, դալիճում նստեցնելու փոխարեն տարել էին, նստացրել էին լրագրողների, մեկ էլ դպրոցներից եկած աշակերտների համար նախատեսված օթյակում, որպեսզի իրենք դահլիճում էդ իրենց հարցերը քննարկեն, անհետ կորածների ծնողները հանկարծ իրանց հետ չառերեսվեն։ Առերեսվելու եք դուք, առերեսվելու եք, անհետ կորած զինծառայողների ծնողների հետ էլ եք առերեսվելու, զոհված զինծառայողների ծնողների հետ էլ եք առերեսվելու, հայրենիքը կորցրած Արցախյան պատերազմի բոլոր մասնակիցների, նրանց ժառանգների, նրանց ծնողների, նրանց հարազատների հետ էլ եք առերեսվելու։